Ողջույն բոլորին, բարի գալուստ հայկական խոհանոց, այսօր միասին պատրաստում ենք սնկով և գազարով անչափ համեղ առողջարար աղցան։ Եթե սունկ շատ եք սիրում և ցանկանում եք պատրաստել աղցան առողջ տարբերակով, ապա այս աղցանը հենց ձեզ համար է։ Սնկով այս աղցանը կարելի է պահել սառնարանում 5-ից 7 օր, այն գնալով էլ ավելի համեղ է դառնում։ Սակայն դժվար այս աղցանը մնա սառնարանում 1 շաբաթ, քանի որ այն չափազանց համեղ է և շատ արագ վերջանում է։ Աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 700 գրամ մանր սունկ, գազար, սամիտ, մաղադանոս, կիտրոն, 1 ատամիկ սխտոր, դափնու տերև և մի քանի համեմունք։ 1 լիտր եռացող ջրի մեջ գցում ենք 3-ից 4 դափնու տերև, 10 հատիկավոր սև պղպեղ և 1 թեյի գդալախ։ Այնուհետև ավելացնում ենք նախապես մաքրած լավ լվացած 700 գրամ սունկ։ Որպեսզի աղցանը գեղեցիկ ստացվի, վերցրեք մանր սունկ, սակայն եթե ձեր ձեռքի տակ սունկը ավելի խոշոր է, կարող եք բաժանել 2 կամ 4 մասերի։ Երբ ջուրը սկսի եռալ, սունկը եփում եք 10-ից 12 րոպե, երկար եփելու դեպքում սունկը սևանում է։ Մինչ սունկը եփում է, նախապատրաստենք աղցանի մնացած բաղադրիչները։ Կորեական աղցան պատրաստելու համար նախատեսված քերիչով անցնենք ասնում 2 միջին չափի գազար։ Աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է մի փոքր փունջ սամիտ և մաղադանոս, հեռացնում ենք ցողունային հատվածները և մանր կտրատում ենք կանաչին։ Սնկով աղցանը մենք պետք է ցողենք համեղ թացանով, որի պատրաստման համար մեզ անհրաժեշտ է 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ։ Թացանի համար վերցնում ենք 2 ճաշի գդալ բալզամիկ քացախ, եթե ձեռքի տակ բալզամիկ քացախ չկա, կարող եք օգտագործել նույնչափ խնձորի քացախ։ Ավելացնում ենք նաև 3 ճաշի գդալ ձիթապտղի ձետ։ Այս թացանը մեր աղցանի համար հանդիսանում է որպես մարինադ, որի մեջ աղցանը որքան մնում, այնքան ավելի համեղ է դառնում։ Ավելացնում ենք նաև մոտ 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ։ Թացանի մեջ 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ ավելացնում ենք այն բանի համար, որպեսզի խաշած սունկը չսևանա։ 1/2 ճաշի գդալ աղ, մի փոքր սև պղպեղ և 1 ատամիկ սխտոր, մի լավ խառնում ենք և թացանը արդեն պատրաստ է։ Մինչ մենք նախապատրաստեցինք գազարը, թացանը և կանաչին, մեր սունկը արդեն պատրաստ է։ Տեսեք, թե որքան սունկը սպիտակ է մնացել, 12 րոպեից ավել եփելու անհրաժեշտություն չկա, քանի որ սունկը կսևանա։ Հանում ենք սունկը և առանձնացնում ենք դափնու տերևները և հատիկավոր սև պղպեղները, դրանք աղցանի մեջ մեզ հարկավոր չեն։ Որպեսզի սունկը և գազարը աղցանի մեջ համահունջ լինեն, գազարը պետք է մի փոքր ջերմային մշակման ենթարկենք։ Թավայի մեջ լցնում ենք 1 ճաշի գդալ ձետ և ավելացնում ենք քերած գազարը։ Տաք ձետի մեջ առանց համեմելու տապակում ենք գազարը 1-2 րոպե։ Գազարը պետք է մի փոքր թուլանա և նույն ժամանակ խրխրթան մնա։ Գազարը արդեն պատրաստ է, մնում է միայն հավաքենք մեր աղցանը։ Քանի դեռ սունկը տաք է, ավելացնում ենք նաև տաք գազարը։ Աղցանի վրա ավելացնում ենք մեր պատրաստած համեղագույն թացանը, կանաչին և մի լավ խառնում ենք։ Երբ թացանը ավելացնում ենք տաք բաղադրիչների վրա, այդպես համեմունքների բույրը ավելի լավ է բացվում։ Թողնում ենք աղցանը հովանա և մարինացվի առնվազն 1 ժամ, այնուհետև մատուցում ենք։ Այս աղցանը շատ համեղ է տապակած կամ խաշած կարտոֆիլի տարբեր տեսակի փլավների, հատկապես բրնձով փլավի հետ։ Եթե չեք սիրում մայոնեզով կամ թթվասերով պատրաստվող աղցաններ, ապա խորհուրդ եմ տալիս պատրաստել այս աղցանը, վստահեցնում եմ շատ կհավանեք։ Սնկով և գազարով պատրաստած մեր աղցանը ստացվել է անչափ համեղ, վիտամիններով հարուստ, հագեցնող և առողջարար։ Դե ինչ հարգելիներ, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։